Սերժ Սարգսյանի Բադեն-Բադեն չվերթների մասով քրգործ է հարուցվել։ Իրազեկ քաղաքացիների միավորում խորհրդատվական ՀԿ ծրագրերի համակարգող Դ. Իոաննիսյանը հաղորդում է ներկայացրել այն մասին, որ ՀՀ նախագահին սպասարկելու նպատակով տրամադրված ինքնաթիռը 2008-2017 թվականների ընթացքում բարձրաստիճան պաշտոնատար անձանց կազմակերպմամբ շահագործվել և առանց ծառայողական անհրաժեշտության պետական միջոցների հաշվին կատարել է մի շարք չվերթներ։ Հաղորդման հիման վրա նյութերի նախապատրաստման ընթացքում տվյալներ են ստացվել, որ վերոհիշյալ ժամանակահատվածում նշված ինքնաթիռը բազմաթիվ չվերթներ է իրականացրել դեպի Գերմանիայի Դաշնության Բադեն-Բադեն քաղաք, Կարլսրուհե օդանավակայան, որոնցից մի մասի դեպքում չվերթները կազմակերպվել են սահմանված կարգի խախտմամբ, առանց ՀՀ նախագահի աշխատակազմից նախապես ստացված գրավոր հայտերի։ Նկատի ունենալով, որ նախապատրաստված նյութերը պարունակում են ՀՀ բարձրաստիճան պաշտոնատար անձանց կողմից անզգուշությամբ ծանր հետևանքներ առաջացրած պաշտոնեական լիազորությունների չարաշահման առերևույթ հանցագործության մասին տվյալներ, ուստի նյութերի հիման վրա 11/10/2021 թվականին ՀՀ հատուկ քնչական ծառայությունում հարուցվել է քրեական գործ ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով կատարվում է նախաքննություն։ Մոսկվայում գտնվող Գարեգին Բ. Կաթողիկոսը Մոսկվայի Պատրիարք Կիրիլի հետ հանդիպմանը հույս է հայտնել, որ Հայաստանում կբացվի ռուս ուղափառ եկեղեցու ներկայացուցչություն, տեղեկացնում է ՌԻԱ Նովոստին։ Գարեգին Բ.-ն ափսոսանք է հայտնել, որ այդ հարցի լուծումը ձգձգվում է, բայց հույս է հայտնել, որ շուտով ՌՈՒԵ-ն ամենաբարձր մակարդակով ներկայացված կլինի Հայաստանում։ Հաղորդվում է, որ Գարեգին Բ.-ն Մոսկվայում մասնակցելու է նաև Եռակողմ հանդիպմանը Կիրիլի և Բաքվի մուսուլմանների առաջնորդ Փաշազադեի հետ, որի մասին նրան նախորոք տեղյակ էլ չէին պահել։ Երևում է Վեհապարը Եռակողմ Փաթեթում իր բաժին անելիքն ունի։ Արցախում հայ հոգևորականներին վաղուց արգելվում է մուտք գործել դադիվանք, արգելված է նաև ուխտավորների մուտքը դադիվանք։ Արցախի ռուսական գոտուց դուրս Բաքվի կողմից ԼՂՀ զավթած տարածքներում դրությունը ավելի ծանր է, հոգևոր ժառանգությունը պղծվում է և ոչնչացվում, տեղի է ունենում Արցախի հայկական եկեղեցիների յուրացում։ Յուրացնողը ՌՈՒԵ Մոսկվայի Պատրիարքարան Կիրիլ Միտրոպոլիտ և յուրացնող երկիրը ՌԴ։ Գաղափարական և օպերատիվ աշխատանքը դրված է ՌԴ համապատասխան կառույցների և ՌՈՒԵ Բաքվի թեմի վրա։ Այսպես կոչված Ադրբեջանի կրոնական համայնքների ներկայացուցիչների Շուշի այցի ժամանակ ՌՈՒԵ Բաքվի թեմի ներկայացուցիչը հայտարարել էր, որ Արցախում հայկական եկեղեցիներ չկան։ Ավելին, ռուս ուղափառ եկեղեցին և Բաքուն ծրագրում են ՌՈՒԵ Ադրբեջանի թեմի ընդլայնումը, խոսքն առաջին հերթին բռնազավթած տարածքների մասին է, քանի որ այդ տարածքներում չկան ռուսական ուղափառ եկեղեցիներ։ ՌՈՒԵ թեմին կարող են հանձնվել հայկական վերափոխված ալբանական ուղափառ եկեղեցիները, գրել են Բաքվի ԶԼՄ-ները Շուշիի այդ այցի նախորեին, անդրադառնալով Մոսկվա-Բաքու համագործակցությանը հոգևոր ոլորտում։ Հայ առաքելական եկեղեցու ղեկավարությունը Գարեգին Բ. Կաթողիկոսը համառ լռություն է պահպանում այս հարցում, երբեմն քննադատական հայտարարություններ հնչեցնելով Ադրբեջանի հասցեին և շնորհակալություն հայտնելով Մոսկվայի Պատրիարքին։ Արցախի խնդիրը քաղաքակրթական արմատներ ունի և տանում է հայերից ռուսների ստացած ծննդական տравմայի հազարամյա խորքեր։ Հայաստանի դեմ ագրեսիան Արցախում և այդտեղ ծավալվող կրոնական պատերազմը քաղաքակրթական մեծ պատերազմի դրսևորում է։ Պետք է հասկանալ, որ ռուսները և թուրքերը քաղաքակրթական իմաստով 13-րդ դարից մեկ ազգ են, իսկ ռուսական եկեղեցին այդ եղբայրության գործիք։ Այս ֆոնին Հայաստանում ՌՈՒԵ ամենաբարձր մակարդակով ներկայացվածության առաջարկը չարագուշակ է հնչում։ Հայաստանի դեմ կրոնական քաղաքակրթական պատերազմի ընդլայնման և հայկական ինքնության ոչնչացման ընթացքի ընդլայնման գույժ։ Վեհապարն Արցախում տեղի ունեցողը բնութագրել է որպես Փաշազադեի խմահաճույք, այդպես ավելի հեշտ է սեփական ահռելի պատասխանատվության բեռը մի կողմ գցելու և ներկայիս քաղաքական իշխանությանը հավասարվելու համար, որին Վեհապարը քննադատում է ապազգային լինելու մեջ։ Զարմանալի բան չկա, Էջմիածնում և Մոսկվայում հայ եկեղեցական իշխանությունը իրականացնող եղբայր հոգևորականները վաղուց արդեն 4 ոտքով խճճված են ռուսական ցանցի մեջ և ավելի շուտ թույլ կտան ալբանացնել հայկական տաճարները, քան դեմ կգնան Մոսկվային։ Ինչ է տարել Փաշինյանն իր հետ Մոսկվա Վրաստանից։ Վրաստան
Հայաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին անդրադարձել է ռեգիոնալ գործակցության Վրաստանի առաջարկ նախաձեռնությանը հայ-ադրբեջանական միջնորդության հայտի համատեքստում, նշելով, որ Վրաստանը կշարունակի իր ջանքը այդ ուղությամբ։ Վրաստանի վարչապետը թեմային անդրադարձել է Երևան այցից հետո, որը իր գնահատմամբ եղել է հաջողված, թե ինչ կոնկրետ քննարկումներ են եղել Երևանում Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը առ այսօր պարզ չէ, սակայն վրացական նախաձեռնությունը թերևս այնքան պարզ չէ, որքան կարող է թվալ առաջին հայացքից։ Իրակլի Ղարիբաշվիլին Հայաստան այցելեց հոկտեմբերի 9-ին, և Նիկոլ Փաշինյանի հետ նրա հանդիպումն ու քննարկումը փաստորեն տեղի ունեցավ Փաշինյանի Մոսկվայից կարճ ժամանակ առաջ։ Դա թույլ է տալիս ենթադրել, որ հայ-ադրբեջանական միջնորդությամբ հանդերձ Վրաստանը Հայաստանն էլ դիտարկում է Ռուսաստանի հետ կապված որևէ հարցում, եթե ոչ միջնորդական, ապա գոնե հաղորդակցային ձևաչափ։ Ընդ որում չի բացառվում, որ Ադրբեջանն էլ այդ իմաստով դիտվում է Թուրքիայի հետ կոմունիկացիա։ Համենայն դեպս հազիվ թե Հայաստանի վարչապետ Փաշինյանը Մոսկվա ՌԴ նախագահ Պուտինի հետ բանակցության մեկնելուց առաջ Վրաստանի վարչապետի հետ քննարկի թեմատիկա, որը Ռուսաստանը կարող է ընկալել իբրև սպառնալիք կամ մարտահրավեր։ Այդ հանգամանքը անկասկած առաջացնելու է ավելորդ լարվածություն և նյարդայնություն Կրեմլում, բարդացնելով անկասկած առանց այդ էլ բարդ միջավայրում տեղի ունեցող Փաշինյան-Պուտին հանդիպումը։ Այլ կերպ ասած, հազիվ թե Հայաստանի վարչապետը ՌԴ նախագահի հետ հանդիպումից առաջ առիթ տար Պուտինին, հետևաբար առավել հավանական կարող է թվալ այն, որ Վրաստանի վարչապետի Երևանյան այցը նախորդելով Հայաստանի վարչապետի Մոսկովյան այցին, դրա հետ գտնվում է որևէ ուղակի թե անուղակի կոմունիկացիայի մեջ։ Դա էլ կնշանակի, որ Վրաստանի միջնորդական նախաձեռնությունն իր կառուցվածքով և տրամաբանությամբ շատ ավելի բազմաշերտ ու բարդ է, քան առաջին հայացքից թվացող ռեգիոնալ երեքի ձևաչափը։ Խաղաղության դարաշրջանի սցենարը ենթադրում է երկկողմ կամ երրակողմ պայմանագրի ստորագրում և վավերացում ՀՀ և Բաքվի կողմից, որը նշանակելու է պատերազմի արդյունքների և ՀՀ և այսպես կոչված Ադրբեջանի Հանրապետության փոխադարձ ճանաչում խորհրդային սահմանազատմամբ։ Բաքուն հենց սկզբից պնդել է այս տարբերակը, քանի որ այն ապահովում է իր առավելությունը ոչ միայն ներկափուլում, այլև ապագայում, երբ ՌԴ-ն կհեռանա հարավային Կովկասից, Ռուսաստանը գնում է դրան, շրջանում արևմուտքի Իրանի կամ Հայաստանի ուժեղացումը թույլ չտալու համար, շրջանում թուրքական գերակայությունը ցանկալի է Ռուսաստանի համար, Երևանի ստորագրությունը նշանակելու է հետպատերազմյա կարգավորման ռուս-թուրքական այս ծրագրերի լեգիտիմացում, ինչպես 1921-ին, երբ ռուս-թուրքական համաձայնություններով փակվեց արևմտյան Հայաստանի հարցը և կիսվեց արևելյան Հայաստանը, այնպես էլ ներկայում Հայաստանին պարտադրվող պայմանագիրը պատմությունը նոյեմբերի 9-ից վերսկսելու նպատակ ունի։ Հայաստանի ռուս-թուրքական վերաբաժանման փուլերը համընկնում են Ռուսաստանի նահանջի փուլերին։ Խաղաղ պայմանագրով Հայաստանին ներկայում պատրաստում են մասնատման ու հայրենազրկման հերթական շրջափուլին Ռուսաստանի նահանջը սահուն ու անկորուստ ապահովելու համար։ Սա է 1915-ից ռուս-թուրքական սխեմայի իմաստը։